Եվ հաջորդ անակնկալը Անիջան, քեզ համար։ Եվս մի գեղեցիկ երգ, որ Սերգե հատուկ պատվիրել է քեզ համար։ Դա կդառնա ձեր ընտանեկան հիմնը։ Եվ երբ դժվար կլինի, եւ երբ տխուր կլինի, երբ ինչ-որ մի բան չի ստացվի, այդ երգը միացրեք, լսեք ու հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ծափահարություններ, հատուկ նվեր Սերգեյի կողմից իր սիրելի կնոջը Անին, Արմեն Մոսիսյանի կատարմամբ։ Ապացուցեցին, որ պարտավոր են ու պետք է երջանիկ լինեն։